քաղաքական կառուցվածքի մեջ է խնդիրը եւ մենք տեսնում ենք որ պետք է փոխվի ամբողջ քաղաքական կառուցվածքը քաղաքական մենաշնորը պետք է վերանա եւ մեր ազգի բոլոր հատվածները պետք է հնարավորություն ունենան մասնակցելու քաղաքական գործընթացներին մասնավորապես ընտրելու եւ ընտրվելու այդ իրավունքը պետք է տրամադրվի բացառիկ հավասար պայմաններում բոլորի համար Ես ձեր հետ համամիտ չեմ, որ ելքը այդպես է ասում, որովհետև ելքը դեռ չի առաջարկել իր քաղաքական օրակարգը, այն իմաստով, որ ինչպիսին պետք է լինեն մեր իրավունքները եւ ինչպես պետք է մենք հրավիրենք մեր իրական ազգային ժողովը եւ ումից պետք է բաղկացած լինի մեր իրական ազգային ժողովը։ Մենք մեր բոլոր հայրենակիցներին տրամադրելու ենք ընտրելու եւ ընտրվելու իրավունք, թե ոչ, թե մնալու ենք սահմանափակվելու ենք այս քաղաքական մենաշնորի ներքո, մի քանի անձանց ներքո եւ ընտրական իրավունքի իրացումը իրապես լինելու է հավասար պայմաններում, թե ոչ։ Այսօրվա այս գոյություն ունեցող ազգային ժողովը նա ոչ օրինական մարմին է։ Այսօրվա այս գործող սահմանադրությունը դա անօրինական է, կեղծված է։ Մենք օրակարգը պետք է լինի, մենք ընդունում ենք այն սահմանադիր օրենքները, որով ստեղծում ենք ժողովրդավար կառուցված հակակշիռների եւ սսպուղների մեխանիզմների ներքո։ Եթե դա մենք չենք անելու, ապա Սերժ Սարգսյանը չէ, մեկ այլ անձ է, միևնույն է, այս նույն քաղաքական համակարգն է։ Եվ հետո այս 30 տարիների համար նույն այդ ուժերը պատրաստ են գնահատական տալ, այսինքն մեղավորներին կանչել պատասխանատվության, դա լինելու է օրակարգային հարց, թե ոչ։ Մեր երկրից այսօր արտահանվել է շուրջ 30 միլիարդ դոլար ապօրինի, այս գումարները դուրս են բերվել եւ Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի նախագահության ժամանակ։ Այդ գումարները մեր ազգային գումարներն են, մեր ազգի գումարներն են։ Այս ընթացքում տեղի է ունեցել մեր ընդերքի ուղակի թալան։ Այս պահին մեր ընդերքը նաեւ շահագործվում է այնպիսի կազմակերպությունների կողմից, որոնք գրանցված են օֆշորներում, բայց մեզ համար հասկանալի է, որ այդ օֆշորներում գրանցված կազմակերպությունները պատկանում են հենց այսօրվա այս պաշտոնյաներին։ Այստեղ ինչպիսին պետք է լինի մոտեցումը, միայն Սերժ Սարգսյանը չէ, այս նոր անձը, ում որ բերեցին, կարելի ասել փողոցից մեկին բերեցին, ով ներգրաված է կոռուպցիոն գործընթացների մեջ, այս Արմեն Սարգսյանը, չգիտեմ ժողովրդի լեզվով ասած, կարող ենք ասել խոպանչի է կամ մեկ այլ տարբերակով գաստարբայտեր է, այս մարդը ինչ կապ ունի մեր քաղաքական գործընթացների հետ եւ ինչպես ներգրավեց, եւ հետեւաբար այս սա պահանջում է համալիր լուծում, եւ այդ համալիր լուծման ներքո, այսինքն իսկ համալիր լուծումը նաեւ գաղափար է, նաեւ ծրագիր է, նաև սկզբունքներ են։ Եթե այս ամենի ներքո մեր հանրությունը հավաքվում է գաղափարի, սկզբունքների եւ ծրագրի ներքո, ապա պետք է լինի միացում։ Եվ ես ակնկալում եմ նման միացում հատկապես մեր հանրության կողմից։ Կարելի է հստակ ձևակերպել, որ փողոցային պայքարի դեպքում ընդդեմ Սերժ Սարգսյանի վարչապետության Երկիր Ծիրանին չի միանալու, եւ երկրորդը, եթե այնուամենայնիվ վիճակը հանրապետական առաջադրի Սերժ Սարգսյանի թեկնածությունը որպես վարչապետի պաշտոնում, ձեր քայլերի հաջորդականությունը սխալ եք հասկացել, նորից պետք է մենք չենք կարող կոնտեքստից դուրս գործընթացը համարել բավարար եւ չենք կարող կոնտեքստից դուրս գործընթացի մասին խոսել, որ դա արդյունավետ գործընթաց է։ Եթե մենք չունենանք հրդեհի օջախներ ողջ հանրապետությունով մեկ, ապա մի բողոքի ակցիա անդեմ Սերժ Սարգսյանի կամ նույնիսկ 10 բողոքի ակցիա անդեմ Սերժ Սարգսյանի վարչապետության մեզ հնարավորություն չի ընձեռնելու փոխել իրավիճակը։ Այդ իսկ պատճառով մենք պնդում ենք, որ պետք է լինեն բողոքի ակցիաներ համատարած բոլոր տեղերում, բոլոր քաղաքներում, բոլոր հրապարակներում։ Դա պետք է ներառի ոչ միայն Սերժ Սարգսյանի այդ վարչապետության դեմ բողոքը, այլ պետք է ունենա հստակ օրակարգ, օրակարգը ին մեջ պետք է ներառի կետեր, եւ բացի այդ կետերից պետք է լինի նաեւ ծրագիր։ Դրանից հետո մենք 10 օր գտնվում ենք փողոցներում համատարած, օր ու գիշեր։
տապալում ենք այս ապօրինի գործող իշխանությունը, հրավիրում ենք մեր առաջի ազգային ժողովը, ովքեր պետք է այդ պատվիրակները լինեն առաջի ազգային ժողովի և ինչ օրակարգի շուրջ պետք է այնտեղ քննարկում ընթանա և ինչ որոշումներ պետք է ընդունվեն։ Այդ որոշումները պետք է ներառեն իրանց մեջ, նորից պետք է կրկնեմ, հստակ սահմանադիր օրենքների ընդունում, հավասար պայմաններում բոլորիս համար, մեր ազգի բոլոր հատվածների համար, հավասար պայմաններում նախագահություն, խորհրդարան և կառավարություն ձևավորելու հարցը։ Եթե այս ամենին մենք չենք անդրադառնալու, և նաև պետք է իհարկե կետ լինի անդրադարձ այս 30 տարիներին գնահատական տալու, քաղաքական գնահատական այս 30 տարիները ինչպիսին են եղել, դատապարտելու հանրապետական կուսակցությանը, չէ՞ որ Սերժ Սարգսյանը նաև ներկայացնում է այդ կուսակցությունը։ Մենք գնում ենք դրան, որ դատապարտում ենք այս հանրապետական կուսակցությունը, թե ոչ, իր կողմից կատարված ապօրինությունները։ Մենք գնում ենք լուստրացիա անելու ճանապարհով, թե ոչ, այսինքն մենք չենք գտնում, որ միայն Սերժ Սարգսյանը չլինելով վարչապետ, մենք կլուծենք հարցեր։ Էջ եղավ, մի ուրիշ մարդ եղավ, օրինակ անուն ազգանունը թող լինի մեկ այլ, ում գիտեք, այս կառավարությունից, որևիցե մի բան փոխվելու է մեր կյանքում, իհարկե ոչ, մենք ունեցել ենք 3 նախագահներ այս կառուցվածքի ներքո, Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, կյանքը բոլորիս համար նույն է եղել, այս ընթացքում նրանց կողմից պատճառված վնասները, այս համակարգի կողմից և այս համակարգը ներկայացնող անձանց կողմից պատճառված վնասները բոլորինը եղել են հավասարազոր նույնը։ Մի քիչ կարող է մի փոքր այս կոմանկոն, բայց իրականում վնասները պատճառված իր այդ համակարգի կողմից շարունակաբար նույն բնույթն են կրել։ Երկին զուգահեռ պատրաստվում եք ժողովի ակցիաներ անցկացնել տարբեր մարզերում, թե նշանակում կներեք դուք հարցադրումը ոչ թե ճիշտ չեք տալի, այսպես ասեմ, ելքը նախ որևիցե հավաք չի արել այս ուղղությամբ, ես չեմ տեսել։ Մտադրության մասին ես չեմ կարող մեկնաբանություն տրամադրել, որովհետև դա լոկ մտադրություն է, իսկ մենք մեր գործնեությունը ծավալում ենք դեռ սեպտեմբեր ամսից, այսինքն մենք հստակ բոլոր շրջաններով գնում ենք և բացի այդ, որ եղել ենք բոլոր շրջաններում Հայաստանի Հանրապետությունում, նաև ներառել ենք օտար երկրներում ապրող մեր քաղաքացիներին նույնպես։ Սա հստակ մեր քաղաքական ծրագիրն է, որը մենք իրականացնում ենք և ես չգիտեմ ով ինչով է զբաղված, ես չեմ կարող ասել, երբ որ կլինի հստակ քաղաքական գործընթաց այս օրակարգի ներքո, իհարկե մենք կհայտնենք մեր դիրքորոշումը։ Այս պահին ես չեմ կարող դիրքորոշում հայտնել, որովհետև մտադրությունները լոկ մտադրություններ են, չկա նման գործնայություն, գործընթաց։ Իսկ այդ համազգային ձեր պայքարի շրջանակներում տեսնում եք մարդկանց կողմից ակտիվություն, կարծում եք կհասնեք ձեր նպատակին այս ձևով, եթե գնաք նախ։ Գիտեք, իհարկե, երբեմն մեր քաղաքացիներին լուսավորական շարժում անցնելու համար մի գուցե պետք է հինգամյա համալսարանական կրթություն, բայց նաև թվային հասարակությունը մեզ ընձեռում է հնարավորություն, որ այդ հինգամյա կրթությունը նրանք ստանան ավելի կարճ և սեղմ ժամկետում։ Սա շատ կարևոր է, որպեսզի մեր քաղաքացին և գիտակցի իր իրավունքը և հավատա նաև իր ուժերին և ինքնակազմակերպվի։ Այստեղ մենք խնդիր ունենք և այդ խնդրին ուղված նաև լուծումներ ենք առաջարկում քաղաքացիներին։ Հենց դա ենք ասում, որ պետք է չսպասել որևիցե քաղաքական ուժի, ինչ-որ լիդերության, յուրաքանչյուրը իր տեղում պետք է առաջնորդի այս շարժումը և շարժումը պետք է կրի ազգային բնույթ։